Ah pür bekhşer karen. Ah pür bekhşer karen. Maral niçav sekzare. Maral niçav Bir kaşa. Քանի սարերում գիշերակացից հետո այսօր առավոտյան նախաճաշել ենք, պատրաստել ենք եւ հիմա շարժվում ենք դեպի Սամսունի ձոր։ Ընդհանուր երթուղին ասել ենք։ Բանա պատահել։ Աբո, մենք էս աչի դիքը հելել ենք ներսպես երեք։ Սամսունի ձորով շարժվել ենք, գնալու ենք ճանապարհին 3 կետ ունենք ընդհանրապես։ Նախ պետք է Սամսոնի եկեղեցին այցելենք, այնուհետև շարունակենք ճանապարհը, ճանապարհից պետք է թեքվենք Մահկանաբերդ, այնտեղ մի ահագին տարածություն պետք է թագարճավանենք, որտեղ բարձրանանք, եթե ստացվի։ Եվ վերջնակետը մեր Դեսնուտի վանքն է, շատ հետաքրքիր կառույց է, ցավոք բավականին ավելացած վիճակում, հացառուտների մեջ կորած։ Առայժմ սա է մեր ընդհանուր երթուղին, ասեցի, ընթացքում էլի որոշ մեկնաբանություններով մանրամասներ կներկայացնեմ։ Բարի ճանապարհ, սարի ճանապարհ։ Ճանապարհը անանցանելի է դառնում աստի ճանապարհ։ Բայց ճարեստան իհարկե կարելի է մեկ ուսը կտրել շարունակել, բայց հայտնի չի դա դիմացել։ Իմաստիկած ենք ետ դառնալ մի այլ ճանապարհ, ասենք։
բավականին բարձ տեղանք ենք հասել։ Շատ խորը ցեղափոսեր են։ Հիմնականում անցել են, 3 մեքենա անցել է, հիմա ուզում ենք գորին հանել, գորի մեքենան է ստեղծել։ Գարիկը հիմա փորձում է քաշել։ Հասանք Դեղսնուտի վանք 12-13-րդ դարերի ճգնաղագույն կառույց։ Ստորը և Դեղսնուտի զարդ կամարները։ Գեղեց կագույն։ Ման եզրինը սամտենան գեղեցիկ զարդականդակներն էլ տեսեք։